Անգյուն գումարած երեք հեռուստանկերության եթերում լուրերի մայիսի 16-ի թողարկումն է, տաղավարում աշխատում է Սալմե Ոսկանյանը, բարի երեկո։ Այսօր Հայաստանի կառավարության հերթական նիստի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության անդամներին ներկայացրել է Երևանից փակ պահվող Տավուշի մարզի Կայան բնակավայրում տեղի ունեցած հայ-ադրբեջանական սահմանազատման հանձնաժողովների անդամների քննարկումները եւ արդյունքները։ Ըստ էության վարչապետը սենսացիոն հայտարարություն է արել այն մասին, որ Բաղանից ոսկե պարհատվածում Հայաստանի սահմանապահներն են արդեն սահմանի պաշտպանությունն իրականացնում։ Ես ուզում եմ ուղղակի կիսել իմ համոզմունքը։ Ես ուղղակի համոզված եմ, որ մենք կայացրել ենք մի որոշում, որը անկյունաքարային է դեռևս 2019 թվականին մեր հայտարարած ռազմավարական նպատակը իրագործելու ճանապարհին։ Իսկ այդ ռազմավարական նպատակը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան անկախ պետության գոյության հարատևության համար պայմաններ ստեղծելն է։ Եվ այսօր այդ պայմաններից կարևոր մեկը ապահովված է, իհարկե այն մասով, ինչ մասով հայտարարված է, բայց կարևորը նաև, որ հետագայի համար բացվել է որոշակի հորիզոն, որը մեզ համար մաքսիմալ կանխատեսելի կարող է լինել։ Այսքանն էի ուզում ասել, պարոն Գրիգորյան, ունեք որևէ բան ավելացնելու։ Չէ, պարոն վարչապետ, ուղղակի ավելացնեմ, որ երեք հանդիպման ընթացքում նաև շարունակվել են քննարկումները կանոնակարգի հետ կապված, կարծես թե համաձայնություն կա, որ այս գործընթացում որդեգրած սկզբունքները արտացոլվելու են կանոնակարգի մեջ, և նախագծի վրա աշխատանքները ինտենսիվ շարունակվելու են, և նաև ուզում եմ վերահաստատել, որ ադրբեջանական կողմը նույնպես հակված է գործընթացը շարունակել սահմանազատման և նույն ձևաչափով, նույն ալգորիթմով, որը այս անգամ մենք կիրառեցինք։ Շնորհակալ եմ, իհարկե մենք նաև առաջկա 8-10 օրերի ընթացքում պետք է արդեն կայացրած որոշումները իրագործելու հարցով զբաղվենք, չնայած պետք է ասեմ, օրինակ, որ արդեն մի շաբաթից ավել կամ նույնիսկ 10 օր Բաղանից ոսկեպար հատվածում Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը արդեն իսկ իրականացնում են ծառայություն։ Այսինքն այն պահից, երբ որ սահմանային սյուները ձեզ հայտնի տեղադրվեցին, այսինքն այդ հատվածում սյուների տեղադրման աշխատանք ավարտելուց անմիջապես հետո սահմանապահ զորքերը տեղակայվել են, հիմա ուսումնասիրում են տեղանքը, որպեսզի արդեն այդտեղ մշտական ծառայություն իրականացնեն, և նաև մյուս հատվածներում նույնպես այս նույն գործընթացը տեղի կունենա։ Վարչապետը թվարկել է ըստ իրեն այն առավելությունները, որոնք ձեռք են բերվել Ադրբեջանի հետ Տավուշի մարզում սահմանազատման համաձայնագրերը ստորագրելուց հետո։ Տեսեք, մենք ասում ենք, որ օրինակ Բերքաբեր գյուղի հատվածում դեռ խնդիր չկար, արդյունքում էլ խնդիր չկա։ Մենք ասում ենք, որ Բաղանից ոսկեպար գյուղերի հատվածներում հնարավոր էին խնդիրներ, բայց գործնականում պարզվեց, որ խնդիր չկա։ Մասնավորապես գիտեք, որ այնտեղ շատ զգայուն հարցեր կային կապված Սուրբ Աստվածածին եկեղեցու հետ ոսկեպարի, և նաև ոսկեպար Բաղանիս, ինչպես ժողովրդը ասում է, հին ճանապարհի հետ։ Նրանք, ովքեր այդ ճանապարհով երթևեկել են, երբ որ ոսկեպար գյուղը կամ հակառակ կողմից Բաղանիս գյուղ անցնում էինք, կար ցուցանակ, դիտարկվող տեղամաս, և շատ դեպքերում, հատկապես լարված իրավիճակներում ճանապարհով երթևեկել։ Եվ հիմա սահմանազատման արդյունքում այդ ճանապարհը ոչ միայն ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության արդեն իսկ դե յուրե հաստատված, վերահաստատված ինքնիշխան տարածքում է, այլև ըստ էության նոր հանգամանքների բերումով այդ ճանապարհը երթևեկության համար այլևս անվտանգ է։ Եկեղեցու հատվածում մենք որևէ խնդիր չունեցանք, որովհետև նախ ոչ միայն բուն եկեղեցու առումով, այլև նաև սահմանային գծի եկեղեցուց հեռավորության առումով, որովհետև եթե չեմ սխալվում, ամեն դեպս ինձ ասել են, որ բավականին մեծ տարածություն կա եկեղեցու և սահմանային գծի հատվածում։ Հիմա ինչու խնդիր չկա,
ոսկեպար բաղանիս հատվածում և խնդիր չկա բերքաբերի հատվածում, որովհետև մենք որդեգրել ենք այդ սկզբունքը, սահմանը անցնում է այն տեղով, որտեղով անցնում է։ Եվ ինչու մենք որոշակի խնդիրներ կարող ենք ունենալ և ունենք կիրանցի հատվածում, էլի նույն պատճառով, որովհետև մենք որդեգրել ենք սկզբունք, որ սահմանը անցնում է այն տեղով, որտեղով անցնում է։ Եվ այս սկզբունքը ընդ որում շատ կարևոր է այս քարտեզագրական և քաղաքական և իրավական հիմքերի արձանագրումը շատ կարևոր է, որ ինքը ըստ էության գործուն է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի բոլոր տեղամասերի և բոլոր հատվածների համար։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա կարևորագույն շարժառիթներից մեկն է մեզ համար, որ մենք համաձայնվել ենք այս սկզբունքը որդեգրելիս, որովհետև մենք հաշվի ենք առել, որ հիմա մենք ստեղծում ենք ոչ միայն նախադեպ, այլև ստեղծում ենք սահմանազատման բանաձև, որը պետք է գործի սահմանազատման հետագա ամբողջ գործընթացի համար, և սա նշանակում է, որ և Ադրբեջանի, և մեզ համար սահմանազատման գործընթացը դառնում է մաքսիմալ կանխատեսելի։ Իհարկե էլի եմ ասում, այնտեղ որտեղ կողմերը կհամարեն, որ որոշակի կոմպրոմիսների անհրաժեշտություն կա, դա էլ մեր օրենսդրություններին, ընթացակարգերին համապատասխան ձևով, դա նույնպես կարող է քննարկվել, բայց այս փուլի ամենակարևոր արձանագրումն այն է, որ ձևավորվել է և հաստատվել է սկզբունք, որը գործելու է Հայաստան-Ադրբեջան սահմանագծի ամբողջ երկայնքով, և ամբողջ երկայնքով մենք գնալու ենք գոյություն ունեցած խորհրդային միության փլուզման պահին իրավական ուժ ունեցած սահմանը վերարտադրելու ճանապարհով։ Այն հատվածներում, որտեղ խնդիր ունենք, որոշակի խնդիրներ կարող են ծագել, կառավարությունը բոլոր այդ խնդիրները հետևողականորեն կլուծի, արդեն ասել ենք, որ այդ խնդիրները մեր խնդիրներն են, դրանք կիրանցի ժողովրդի կամ մի քանի ընտանիքների խնդիրներ չեն, դրանք մեր խնդիրներն են, և մենք մեր կառավարության խնդիրն է, իմ խնդիրն է, և մենք այդ խնդիրները հետևողականորեն կլուծենք։ Հանրությունը և մասնավորապես Տավուշի մարզի սահմանային գյուղերի բնակիչներն ապշած են վարչապետի այն հետարությունից, որ բերքաբեր գյուղի մոտ մեր երկիրը սահմաների առումով որևէ խնդիր չունի, այն դեպքում, որ արդեն 30 տարի շուրջ 500 հեկտար որոքելի հողեր գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Հայաստանի և Ադրբեջանի սահմանապահները կտեղակայվեն առաջիկա 8-9 օրերի ընթացքում։ Այս մասին հայտնել են Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմից, անդրադառնալով Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների հանդիպման արդյունքում ձեռքբերված պայմանավորվածություններին։ Կառավարությունը փաստորեն տեղյակ չէ, որ վարչապետը կառավարության նիստում արդեն հայտարարել է, որ գրեթե 10 օր արդեն սահմանապահներն են իրականացնում հիշյալ պետական սահմանի հսկողությունը։ Երկու կողմերի սահմանապահները Կիրանցի առավել զգայուն հատվածում ավելի ուշ կտեղակայվեն, որովհետև այդտեղ որոշ մանրամասներ ենթակային լրացուցիչ ճշգրտման, նշել են վարչապետի աշխատակազմից։ Կիրանցի 3 կոորդինատները տեղորոշվել են համակարգչային եղանակով և սյուները կտեղադրվեն ավելի ուշ։ Կիրանցի համար ըստ վարչապետի աշխատակազմի նպաստավոր լուրը մասնավորապես այն է, որ մոտ 25 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր, որոնք վերջին 33 տարում անհասանելի են եղել Կիրանցի համար, կվերադարձվեն գյուղին։ Սահմանի նկարագրությունն այնպիսին է, ինչպիսին կա 1976 թվականի քարտեզով, ինչ վերաբերում է ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցուն և ոսկեպար Բաղանիս խորհրդային միության ժամանակների ճանապարհին, ապա երկու հարցն է լուծվել են լավագույն ձևով. Ճանապարհն ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում է, եկեղեցին նույնպես, և սահմանագիծը գտնվում է թե ճանապարհից, թե եկեղեցուց բավականին հեռու։ Պետական կառույցից հայտնել են, որ ճանապարհի տեղափոխման խնդիր, այո, առաջանալու է, որը հնարավոր է իրականացնել 2-3 ամսում։ Կհիմնանորոգվի նաև H26 ավտոճանապարհից դեպի Աճարկուտ, ապա Կիրանց տանող ճանապարհը, որն այլընտրանքային է Կիրանցի համար։ Ինչ վերաբերում է գույքային հարցերին, դրանց ծավալը մեծ չի լինի, և կառավարությունը բոլոր նման դեպքերում կփոխհատուցի քաղաքացիների կրած վնասները ըստ նրանց նախընտրության գույքային կամ ֆինանսական եղանակով։
Կիրանցի բնակիչներին չի մխիթարում այն փաստը, որ վարչապետը հայտարարել է, թե այդ մի քանի ընտանիքների հարցը ողջ երկրի ու կառավարության խնդիրն է։ Այսօր կրկին լարված իրավիճակ է ստեղծվել գյուղում 3 Տավուշի մարզի կայան բնակավայրում կայացած հանդիպումից հետո, երբ ստորագրվել է համաձայնագիր, մինչև այժմ գրեթե բոլոր տեղերում իրականացված սահմանազատման վերաբերյալ և միայն Կիրանցի հատվածում կամրջի սահմանազատումը երկարաձգվել է, մինչև որ Հայաստանը նոր ճանապարհ կառուցի դեպի Իջևան Աճարկուտ գյուղով։ Այսօր Կիրանց են ժամանել ազգային անվտանգության սահմանապահ ուժերի ծառայողներ։ Կիրանցով անցնող ճանապարհի տեղափոխման ու բնակիչների սեփականության խնդիրները լուծելու նպատակով գույքագրում անելու, բնակիչներին հանդիպելու և փոխհատուցման երաշխիքները քննարկելու նպատակով։ Ովքեր են ստեղ ներողություն։ Ովքեր են ստեղ։ Մենք ուզում ենք ասենք, որ փոխհատուցումը մեզ պետք չի։ Մենք ուզում ենք մեր հողը չենք ծախում։ Ես ասում եմ, մեզ փոխհատուցումը պետք չի։ Ո՞վ է գնա։ Մենք այդ յուղի բնակիչ ենք, հանգիստ ենք։ Մենք այդ յուղի բնակիչ ենք։ Մեզ կառավարությունն էլ են ասել, որ փող, ամտեղի ծախս չանեք, այդ փոխադրությունը մեզ պետք չի։ Մենք մետել ամեր հողը չենք ծախում։ Մենք կարակ ժվեր կանք հայի։ Մենք ծախված չենք ու ծախում։ Մենք ոչ ընտանը չենք ծախում։ Ներողություն կասեք, ինչի համար եք էստեղ։ Ներողություն կասեք, ինչի համար եք էստեղ։ Ինչի համար են էստեղ։ Չեք ուզում ասել ձեր գյուղացիներն էլ իմանան, ովքեր են, ինչի համար են էստեղ։ Ազգային անվտանգության ծառայությունից, հա, իրենք են քարտեզները ուզում։ Չէ, չէ, ոչ մեկը քարտեզ չի ուզում։ Բայց ի՞նչ, ի՞նչ են անում էստեղ։ Ես եմ ուզում ապացուցեմ, որ ինչ կա։ Ունեմ այդ քարտեզները, որը որ իմ սեփական աշնուա ու տարբեր թվականների քարտեզները ունեմ, որը որ այսօր անցնում ադրբեջան։ Կիրանցի բնակիչները վրթովված են սահմանազատման աշխատանքների գրեթե մեկ շաբաթվա դադարի ընթացքում բնակիչները մի փոքր հույս ունեին, որ գյուղի մեջ տեղադրվելիք սահմանազատման 3 կետերը այնուամենայնիվ չեն տեղադրվի և Կիրանցի կամուրջը և ձախափնյա առանձնատները կմնան Հայաստանի տարածքում։ Նրանց ասվել էր, թե բանակցում են Ադրբեջանի հետ, սակայն պաշտոնյաների ժամանումով այսօր արդեն այդ հույսերն իջիք են դարձել։ Փոքեղացիկ մեռնեն ու կտորվեն տուժվեն։ Մենք կյանք հրցրյակ էր, չենք էլ էլ, չենք էլ էլ, թուրքի վրա ծախված են, չենք էլ ծախված։ Ասում են փոխհատուցում կտրվի։ Պետք չի մեզ փոխհատուցումը, փոխհատուցում նրանց գլխովը դիպչի, մեզ պետք չի։ Մենք ծախվում չենք, մենք չենք ծախվում, մեր բնակավայրը, մեր հողերը, իմ կեղացիք չեն ծախվում, ոչ մեկը, փող իրան, չնան թուրքերի վրա ծախվեն, մենք թուրքի վրա ծախվող մարդիկ չենք, մենք հայրենասեր ենք, հայրենասեր էլ կմեռնենք։ Պաստորեն պարզապես մի քանի օր ժամանակ ձգեցին, հա։ Մենակ ձգեցին, սարսին, որ հեշտ էր վերնել տար։ Ժողովրդին, բոլորին հայտարարը մենք, ժողովուրդ ջան, եկեք մեր կողքը, մեր սահմանը ստեղ է, ամենավտանգավոր տեղը ստեղ է, խնդրում ենք ուղղակի բոլորը միանակ մեզ, մենակ մեր խնդրանքը էտ է, որ միանակ մեզ, մենք մեր հողը ջուրը պահենք, մենք մեր հայրենիքը պահենք, ուղղակի խնդրում ենք։ 1989 թվականից սկսված սահմանային բախումների հետևանքով մի քանի տասնյակ Կիրանցի բնակիչներ են զոհվել նոր սահմանազատում անելու թշնամուն հեռացնելու համար։ Այն թշնամուն, որոնի բուն ռմբակոծում ու գնդակոծում էր գյուղը, դառնում մարդկային զոհերի պատճառ։ Շատերն էլ ընկան զենքը ձեռքին գյուղը պաշտպանելիս։ Փոխհատուցումը ոչ թե մեր տների համար են անում, այլ այս տղեկի արյունն են վաճառում։
այդ տանգ ինչ են տալի, հողիկ ինչ են տալի, իրանք գնահատում են այս տղերքի կյանքերը։ Նայեք, բոլորին ցույց տվեք նկարները, որ ով որ այս ամեն ինչին համաձայնը, այս տղերքի կյանքերը իրանց խղճին են, թե գիտակցում են, թե չեն գիտակցում, չենք հասկանում, ոնց կարելի այս ամեն ինչը չհասկանալ։ Բարձրացեք, եկեք, սաղի նկարները ցույց տվեք, տենց տուն չկա, որ այդ տանից մի հատ կորուշ չունենան։ Այս մարդիկ են մեր անվտանգության սահմանը գծել։ Այդ որ ասեմ փոխհատուցում կտան, կգույքագրեն, չեն գույքագրում, այս մարդկանց կյանքերն են գնահատում, այս մարդկանց արած աշխատանքն են գնահատում։ Նայեք, տենց գյուղում ընտանիք, տենց ազգանուն չկա, որ մի քանի հոգի գնացած զոհված չլինեն հանուն մեր սահմանի, հանուն մեր անվտանգության։ Հիմա այդ հողերն են տալի, որ այս մարդկանց արածները լրիվ հողին են հավասարացնում, չեն գիտակցում ուղղակի ինչ են անում, ընդհանրապես չեն գիտակցում։ Դավիթը, Աբգարը, այ իրանց արած, իրանց կյանքի գնով պահպանած հողը, Արցախը վաճառել են, հիմա արդեն վաճառում են այս տղերքի արածը, այս տղերքի արածն են հիմա վաճառում։ Սաղի դեմքերը ցույց տվեք, տեսեք ինչ տղերք են եղել, իրանք չէին կարա փախչեն Եվրոպա, փախչեն Ռուսաստան, տղերք կան, սկի իրանց երեխեք ծնվելա չեն տեսել, արդեն զոհված են եղել, տղերք կան, որ սկի չեն էլ հասցրել ամուսնանան, 21-25 տարեկան երիտասարդներ են եղել, 20 տարեկան Դավիթը, 20 տարեկան Աբգարը, նայեք, ես էլ 44 օրյա մեր կորուսներն են, որը որ անգինա, մենք չենք կարա ոչ մի ձև չենք կարա ուղղակի գնահատենք իրանց արածք, հենց անգին գործ են արել իրան, կարային իրանք էլ փախնեն, պահկվեն, մտածեն, որ թող թուրքը գա իրանց գյուղերը, մեր տների տակին ապրի, որ պատերազմ չլինի։ Էտա, ինչ ունենք հիմա, էտա ժողովուրդ, այս պահի դրությամբ էտ ունենք, այս պահի դրությամբ թղթի վրա գնահատում են, գրում են այս մարդկանց կյանքերի արժեքը, այս մարդկանց արած աշխատանքի արժեքը։ Ես չեմ տեսել, ես նոր եմ ծնված եղել, ես չեմ տեսել, բայց ես 30 տարի այս մարդկանց պահած հողի վրա ապրել են, հիմա արդեն էլ չենք կարա ապրենք, ես ա մեր խնդիրը։ Նայեք, այո, որ ասում ա, որ կգույքագրենք, կփոխհատուցենք, խաղաղություն կլինի, լավ կլինի, թող գոնե մի անգամ գամ բարձրանան ստեղ, այս նկարներին նայեն, այս տղեկի աչքերի մեջ նայեն, գույքագրում ու փոխհատուցումից են խոսում, ինչն ենք գույքագրում ժողովուրդ ջան, ինչն ենք փոխհատուցում, ինչն ենք փոխհատուցում։ Առավոտ ազգային անվտանգության ծառայությունից ինչի են եկել, քարտեզներն էին նայում, քարտեզներ էին ուզում, ուզում են նայեն, թե ում տունն է անգնում սահմանի վրա, ում հողամասն է անգնում սահմանի վրա, որ մի հատ գին որոշեն տանեն, այդ մարդուն ասեն գնակու համար ապրի, չեն հասկանում, որ այդ մենակ տան գին չի, այդ տան արժեք չի, ինչ որ մեկը կարա այս տղերքից մեկի կյանքը վերադարձնի, տղերքից մեկին կյանք պարգևի, այ էտա այս հողի գինը, ուրիշ գին չկա, իրանք արդեն ժամանակին քարտեզագրել են, գույքագրել են ու արժեք են տվել են ամեն ինչին, ինչ որ մենք ունենք։ Միլացի, Անի ջան, Միլացի, արդյունք չի էլ մնացել, որ լացենք, էտա, թող գան, ով որ ուզում է այս հողի արժեքը իմանա, ուզում է գույքագրում կատարի, թող գա կանգնի ստեղ, իրա թուղթը վերցնի, նայ այս տղերքի աչքերի մեջ ու իրա ուզած գինը գրի, թե իրա համար ինչ արժեք ունի այս տղեկի տված կյանքը, տենամ այդ տենց ձերք կա, տենց գրիչ կա, որ կարա գրի այդ թիվը, տենց թուղթ կա, որ կհերիքի, որ իրա վրա այս տղեկի կյանքերի գները գրվի, դեկեք գույքագրում ենք, այստեղից ա սկսվում գույքագրումը, բոլոր են մարդիկ, սկսած վարչապետից մինչև ամենաներքի ուղակը, ովքեր կցված են այս աշխատանքին, ձեզ հրավիրում եմ կիրանց, այստեղ, ստեղ սեղանը դնում ենք, թուղթ ու գրիչով նայելով այս տղերքի դեմքերին գնահատեք, արժևորեք ամեն ինչ, ինչ որ արվել աստեղ։ Ստեղից պիտի սկսի, ուրիշ տեղից, ուրիշ ոչ մի տեղից չպիտի սկսվի, թող գան նայեն, այս սա, ես արդեն ես եմ ամաչում նայեն այս նկարները։ Ուստեղ որ նայք համ
Նայք քանի սերունդ է այս հողի անվտանգության գիծը գծել։ Քանի սերունդ, 3 սերունդ այս հողի անվտանգության գիծը գծել է, այս հողը գնահատել է, այս հողին արժեք հատվել։ Հիմա եկել են ուզում են թուղթ ու գրիչով փոխհատուցում։ Փոխհատուցում էս մարդկանց կյանքերն է, իրանք արդեն իրանց կյանքերը տվել են մեզ, փոխհատուցել են։ Կրքերը կիրանցում տաքացել են և գյուղի վարչական ղեկավար Կամո Շահինյանը գյուղամիջում վստահության քվեարկություն է անցկացրել, գյուղի բնակիչները դեմ են արտահայտվել։ Սակայն ասել են վարչական ղեկավարին, որ անհանգստություն ունեն, թե վարչական ղեկավարի վրա ճնշումներ կան և որ նա պետական բարձր պաշտոնյաների առանձին չընդունի և չբանակցի նրանց հետ, քանի որ դա կասկածներ է ներշնչում։ Որևէ մեկը տեն մաս կարող է մեկը հասկանալ, թե ես չգիտեմ ինչ ինչ ինչ, ես ձեզ ասեմ, ես իմ ժողովրդի հետ եմ, մեռնեմ եմ ժողովուրդի հետ եմ մեռնելու ապրեմ էլ իմ ժողովուրդի հետ։ Ամո էղի ժողովուրդի հետ, բայց ոչ մեկին մի ընդունի քո գրասենյակ։ Մի րոպե։ Ընդունիր այս։ Դա լինելու է, եւ ընդունվելու է, եւ գալու են, եւ գնալու են։ Անհատի հետ էլ կարալի, ինձ հետ էլ լինի նրանց հետ։ Բոլորիս հետ է կլինի։ Թող բոլորիս հետ լինի։ Բայց թող վերևներից ոչ մեկը քեզ մեջ չմտնեն։ Մեր հետ կանգնի միջև վերջ ու գյուղը։ Հիմա ես ձեզ ասում եմ։ Ասում եմ հետևյալը։ Իջևան, լսեցեք։ Կառավարությունից Մարտակյալի Իջևան։ Ասում է թող ակտիվներից քանի հոգի ուզում են հավաքվեն կան խոսալու։ Ակտիվներից, եթե մարդ կա, ցանկացող կա, որ քնակ, եկեք ասեք քնակ։ Թողինան կան գյուղում խոտան, մեկ ցանկաց են ակտիվ։ Ցանկաց է խոտալու տեղ ունեն։ Թողինան կան գյուղում մեծ հետ խոտա։ Մեկի ջերան գնալու բան չունե։ Պահանջեցի։ Պահանջի թողինան իրան կա։ Մեկի ջերան, թողինան կա։ Իսկ եթե որ թվարտեք ասում եք, թե մարդ մեկ ունի կամ էլ մեկ ունի։ Ունեն չի որ մենք մարդ չենք, կամ են մնացածը։ Ես ասում չեմ, բայց խոսքը մենք։ Բայց մենք հաստատ չենք, բայց չենք ենում որ ինձ գործը։ Ինչ պետք է հաստանակ ինչա կատարի։ Հա։ Ինչա կատարի։ Բոմիզ ենք հարցնի, լավ եթե ես մարդը չկա։ Կամա ջամպահան ինչ թող իրան կան, այդտեղ մենք չենք։ Միչեւ սուրճի գիտեի որ ես ալել։ Գիտեի։ Միչեւ սուրճի գիտեի։ Գիտեմ, չենք կարող ջան։ Մեկի հավատ չենք։ Խափել են։ Դերան տահան ինչ թող կան այդտեղ։ Ասում եմ որ չենք հավատ։ Գիտեի, խափի։ Ժո վերջացավ։ Կամա ջամպահան ինչ թող իրան կան, այդտեղ ժողովրդը հետ է ծեփում ունենա։ Հենց մի հայտի թող բոլորը գան։ Մենք այնտեղ գնան ու բան չունեն։ Բավինացած ոչ խաղերը գարցնի հիվանդ։ Հա, գնա։ Ուզում եմ հասկանալ ինձ ժողովուրդը։ Այս պահին ընդունում եմ հրաժարականը, թե չէ։ Եթե չեն ընդունում, ուրեմն կմնամ, բայց ինձ ժողովուրդը մնամ ես ժողովուրդ կողքի ժողովուրդ։ Միչեք քեզ են մարդիկ կան, որ պետք է հրաժարական տամ, որ ես հարցնում։ Հրաժարականը հարցնում։ Ժողովուրդ ջան, ես ասում եմ։ Մեռնեք իրար, եթե մեռնելու ապրենք իրար, եթե ես այս ժողովրդի գյուղապետն եմ, ես չգիտեմ հանրապետության ինչ որ մեկի շահերը պահողը չէ, մեր ժողովրդի շահը պահողն եմ, ես ձեր կողքին եմ, էլ եմ ասում, ուզում եք կարամ հրաժարական տամ, էլի մնամ ձեր կողքին, չեք ուզում, հրաժարական տամ, էլի ես ձեր մեջ իրեմ ձեզ հետ է։ Տավուշում տարածքների զիջման գործընթացը Կոթիի գյուղամետրում վերջին շրջանում ամենաշատ քննարկվող թեման է։ Հավաքվածները տարբեր կարծիքներ ունեն, տարբեր քաղաքական հայացքներ։ Աշխարհաքաղաքական տարբեր բևեռների կողմնակիցներն են, ինչն էլ քաղաքական թեժ քննարկումների պատճառ է դառնում։ Կոթեցիների հետ զրուցել է մեր լրագրողը։ Կոթիի գյուղամեջում այս օրերին կրքերը թեժ են, զրուցարանում հավաքված գյուղի տղամարդիկ երկու ճամբարի են բաժանվել, բայց ըստ իրենց ոչ սև ու սպիտակների, իրենք դրա իրավունքը չունեն, թշնամու հետ 40 կիլոմետր սահման են պահում, ասում են։ Շատ մտածում եմ, ասում եմ, դրցում մնացինք, աշխատեցինք, ուր եկանք ստի էլի, ինչի համար, որովհետև չենք կարա առանց մեր հողի, մեր պապերի գերեզմանների դրսում ապրեն։ Հենց դա կես բերես, թե չէ ես էլ ինձ մար կապրեի էլի մի երկրում։ Իրենց հարևան 4 գյուղերից տարածքների զիջման շուրջ ձևավորված շարժմանը հետևում են շատերն աջակցում, շատերն էլ ասում են, թե պատրաստ են ամեն ինչ անել, ինչպես իշխանության աջակցողներն են անվերջ կրկնում նախկինների վերադարձը թույլ չտալու համար։ Կանդունդի եզրին ենք, ոչ թե հիմա ինչ որ խորհրդային միությունը կանձվել է այն օրվանից մինչև այսօր։ Մենք մի անդունդի եզրին ենք, երբ կգդորվենք ներքև, վերջ չգիտենք, մենակ դա չգիտենք,
թե չէ լավ բան չենք սպասում։ Ահա այստեղ իսկ բարկանում է գյուղի նախկին պատմության ու աշխարհագրության ուսուցիչ Ընկեր Մանթաշյանը։ Գերմանիայում ծառայությունն անցկացրած Մանթաշյանը համագյուղացու հետ բոլորովին համաձայն չէ։ Ինքը եվրոպական հովերով է տարված։ Ստովայտը քանբիտի դուք միանաթեք նախքին հայտում։ Մեկը հայերեն լավ գիտեր, անունը Ստեփան էր, բոյո տղայր։ Իսկ մյուսը անունը Պետեր էր, Բերլինից էր։ Եկել եմ գյուղը, ասել եմ եսպաները, ես երկիր կաշարքի վրա, արյան դիակների վրա ստեղծված ծովետա, սա չի մնալու, տղեր քանվելու, ինձ ու ձեր փակալ են դրա համար։ Ասի ձեր փակալ եկել մեկա, ես իմ գաղափարները չեմ հրաժարվում։ Եկավ 91 թվականին, դաժանվեց, զրիպտուս եկան, այն պարտիականները, այն գործկոմի աշխատողները, բանը քիչ ամնում մկան բներ մտեին, ասի մտեք եարա, ասեք, այսա կոմունիզմը կալդի, ասեք 20 տարի ասում եք կոմունիզմը կալդի, ուրա բա հաց ենք ուտում, ուրա գտել եմ ընդասրա սպասում ենք, ուրա կոմունիզմ, հիմա Ընկեր Մանթաշյան, զարգացած սոցիալիզմը, ասի զարգացած խարդախային սոցիալիզմը, հիմա անցնենք մեր վիճակին, այդա գիտեք բոլոր դել, որ Հայաստանի անկախությունը եղավ, առաջին նախագահներ, երկրորդներ, երրորդներ, ներկա կառավարություններ ստորագրեցին Ռուսաստանի հարյուրավոր ազգային պայմանագիր, ամեն ինչ Ռուսաստանից կախված, Ռուսաստանն ա Ռուսաստան, Ռուսաստանն նոմա եղել։ Այլ երկրներին մեղադրանքներ ներկայացնելուց առաջ սեփական սխալներից պետք է խոսել, հակադարձում են հակառակ ճամբարի կոթեցիները։ Հրեն իրենց հարևան գյուղերում, որտեղ տասնյակ բարեկամներ ունեն, մարդիկ անորոշության մեջ են, տուն տեղ կորցնելու վտանգի առաջ կանգնած, ինչպես որ եղավ արցախցիների հետ, ասում են։ Մեզ վրա վերցնենք, հենց մանանք տայա, ես նորից գնում եմ որտեղ, ես ինձ համար հիմք տնեմ, կամ ինչ ձևով ես պետք է ինձ համար կացարան սարկեմ, որ ապրեմ։ Մարդի ամբողջ կյանքի պապերից բռնած ստեղծել է ինչու, որ հիմի նա հանդեղից հրաժարվել, ոնց կարելի է։ Ես չգիտեմ էլի դրա քաղաքականությամբ, ես չեմ զբաղվում, ուղղակի գիտեմ, որ փախստական մարդի վիճակը ինչ կլի։ Եկել են Ղարաբաղից, եկել են մարդիկ, մի մասը կարող է շատ լավ ապրում, այն մի մասն էլ դեռ ոչ ծածկ ունի, ոչ մի բան, ընտանիքը շատ, նյութականը շատ, ստեղծել անհնար է, նա ոնց կարա ապրի, դա դժվար պայմաններ է, որը լուծում չունի։ Ընկեր Մանթաշյանը, որ աշխարհագրություն է դասավանդել ու քարտեզներից էլ լավ գլուխ է հանում, պնդում է, իրենց պապերը կոթի հողերն այրան պահել են, իսկ որտեղ դիմադրություն չեն ցույց տվել, հիմա ստիպված են զիջել։ Այս տարածքը բռնային եք, չէ՞ միչե Գագաբրոց մերա, այս հարավովը 30 կիլոմետր թուրք ճեղկել է հայկական գեղերի կլխովը գնացել, անցկացել, այն կողմից գնացել նոյեմբերին, բայց մեր գյուղը հող էր մնում, որովհետև մեր պապերը կռվել են, ամեն ցակ կուտակ, ամեն ծառի տակ զոհվել են, բայց հող պահել են, ոչ մի գյուղ, ոչ մի գյուղ այսքան հող չունի։ Անկախ Հայաստանի բոլոր ղեկավարների գործունեությունը քննադատող կոթեցի Սասուն Կիրակոսյանը լավատեսության հույս չունի, ասում է սկսված շարժման հաջողությանը չի հավատում, չի վստահում, բայց վստահություն չունի նաև ներկա իշխանության հանդեպ։ Ժողովրդներ չենք ընտրել, եթե սրա հետ մի հատ պոլիպետ էլ էր թեկնածու պոլիպետ, այդ պոլիպետ սորվարճապետ կլեր։ Եթե նրանք չէին ելել, մի հատ պոլիպետ զորական, ասել էր սա է հետի թեկնածուն, դա կանցներ, ում ընտրի ես, թող ասեն, ում ուզում եք դուք ընտրեցեք, իրանք թեկնածություն չներկայացնեն, թողով շատ ձենք հավաքե, մի նորմալ խելոք մարդ թողնել անցկեր։ Կոթեցին զայրացած է, ասում է ասելիքը շատ է, բայց ոչ եթերային, բայց չի համբերի ու մի բան, այնուամենայնիվ կասի։ Մեր պապերը մարդիկ են ելել զեկոնի, իսկ սրանք եթե իրոք իրանց Հայաստանի համար մտածող լին, ոչ մի անգամ էս բանը չեր ելել, նրանք իրանց հարստության մենակ կռփեն, այդ ուրիշ ոչ մի բան։ Ում ինչ կոթի գյուղամեջում քաղաքական դեպատներ են կարմիր ու սևի, Սովետի ու Գերմանիայի ճակատագրերի մասին, յուրաքանչյուրն իր մտածածն ու հասկացածն է ներկայացնում, գիրանցում շատերը, ում տուն տեղը մնում է սահմանի են կողմում, շարունակում են իրենց տունն ու հողը պահել, շատերը միացել են սկսված շարժմանը, կոթիում լռություն է, միայն գյուղամիջյան դեպատներն են մեկ-մեկ աղմկոտ դառնում, ու մեկ-մեկ էլ հարևանը հարևանին հարցնում է, հող մշակեն թե… Կոթիում խաղաղ ու անձրևոտ գարուն է։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Կոթից, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։
Այժմ հանդրադառնանք համայնքային լուրերին։ Լոռու մարզի Հովնանաձոր գյուղում ուժեղ մարդիկ են ապրում։ Բնակավայրում ընդամենը 11 գործող տնտեսություն կա։ Գյուղի գնալով Սարատեղի վերածվելու պատճառներն անհաշվելի են, բնակիչներն էլ տարեստարի լքում են բնակավայրը, տները թողնելով լքված ու անտեսված։ Օձունից Ստեփանավան տանող ճանապարհի մի հատվածում տեղադրված ցուցանակը հուշում է, որ ասֆալտից հետո էլի բնակավայր կա, որ տանում է դեպի Հովնանաձոր գյուղ։ Գյուղի անունը ի դեպ ճանապարհային նշանի վրա սխալ է նշված, բայց վստահ ենք, որ ճիշտ ճանապարհին ենք։ 3 կիլոմետր ճանապարհ դեպի գյուղ, որ անցնում են գրեթե կես ժամում։ Այստեղ խորհրդային տարիներին էլ ասֆալտ չի եղել։ Գյուղում տնատեղեր շատ կան, բայց գրեթե բոլորը լքված ու անտեսված են։ Ընդամենը 11 գործող տնտեսություն կա, 1-2 մարդով ծերեր։ Գյուղի 11 տներից մեկն էլ Տիկին Մանուշի հայրական տունն է։ Ասում են Ցրտաշունչ Քամոթ Հովնանաձորում անասնապահությունից բացի այլ զբաղվելիք չունեն։ Մեկ էլ վերջերս ինքը Տիկին Մանուշը սկսել է մեղվաբուծությամբ էլ զբաղվել։ Ուզեն գյուղում լուսավորություն լինի, խանութ լինի, տրանսպորտ աշխատի, որ աճոխսեյուն դու գյուղի չգնա, մնա մեր գյուղը։ Թեկուզ եւ կողքից ինչ որ մեկն էլ օժանդակի գյուղին զարգանա, մի քիչ բարգավաճի, շատ մեծ գյուղ ենք ունեցել, բայց արդեն փոքրացել է, 11 տնտեսություն ա մնացել, երիտասարդներն արդեն տեղափոխվում են քաղաք, ոչ մի հետաքրքրություն չկա այստեղ, ուղղակի անասնապահություն ա, ժողովուրդը զբաղվում են, արդեն մեր մեծահասակն է էլի։ Այս գյուղում ապրելու պայմանները չափազանց բարդ են, անտարբեր չկա, որ փայտ բերեն, հողագործությամբ լիարժեք չեն կարողանում զբաղվել, որովհետև կարկուտը սրբում տանում է հողին գծածը։ Տեղացիներին քիչ թե շատ, ինչպես ասացինք, ձեռնտու է անասնապահությունը, կատն էլ տեղում կոպեկներով հանձնում են, մշակել չեն կարող։ Մշակել եմ, ուղղակի այս տարի չեմ ուզում մշակեմ, նախ իրացնելն է դժվար, ասենք այդ սննդամթերքի, հետո էլ վառելիքը չկա, անտառներից արդեն չեն թողում, որ ինչ-որ վառելա փայտ բերենք, դրա համար վառելիքի պատճառով հիմնականում ժողովուրդը բոլորն էլ հանձնում են։ Իսկ եթե ասենք հնարավորությունը լինի մի քիչ գոնե 4 փետ բերեն կամ ինչ-որ մի բան, երևի բոլորն էլ կմշակեն։ Ինչպես արդեն ասաց Տիկին Մանուշը, գյուղը տրանսպորտ, խանութ եւ այլ հարմարություններ չունի։ Բնակիչները հույս ունեին, լորի բերդին միանալուց հետո իրենց դժվար կյանքում գոնե մի բան դեպի դրականը կփոխվի։ Զարգանում են մարդիկ, բայց մեր գյուղը դեռ 80-ական թվականների մեջ է։ Չի զարգանում էլ, ինչ որ մի ձևով գոնե կողքից օժանդակություն ստանա։ Ամեն ինչից կտերված է, ուղղակի չեն օգնում ժողովրդին, եթե օգնում են, ուղղակի արդեն հիանստավված են, ամեն տեղից եկել են, ժողովրդին ոչինչով չեն օգնել, ասենք չեն աջակցել, դե մեծերն էլ հիանստավում են։ Խորհրդային կարգերի վաղճանից հետո այստեղ ոչինչ չի արվել, 30 տարվա ընթացքում միայն փոխվել է գյուղամիջյան ճանապարհի մի հատվածը, որ տուֆով սալարկվել է, մեկ էլ մի քանի նոր աղբար կղե տեղադրվել, բայց շկաների շարքն ավելի երկար է, դպրոց ու մանկապարտեզ չկա։ Մեր երեխեքը գնացել են յաղտան, կողքի գյուղ գնացել են, 8-ից դուս եկել, ակարա գնացել 10-ը վերջացրել, ասենց խառը ապրել ենք, չգիտեմ։ Դպրոց մանկապարտեզ չլինելն էլ քանդեց գյուղը։ Ժամանակին այստեղ մինչև 80 ընտանիք է ապրել։ Դպրոց մանկապարտեզ չբացվեց, մարդիկ կամաց-կամաց հեռացան իրենց երեխաների ապագայի ետևից, նրանց լավ ուսում տալով մտահոգ։ Գյուղը դատարկվեց ու դատարկվեց։ Տիկին Շամամն էլ տարիներ առաջ քաղաքի ասֆալտի կյանքը թողել, ամուսնու խնդրանքով տեղափոխվել է Հովնանաձոր։ Եկել ու ինչպես ինքն է ասում, փոսն են ընկել, դուրս գալ այլևս չեն կարողանում։ Ունեցել ամուսինս մեծ տատ, եկել ենք ստեղ էլ տատն է մահացավ, ինքն է մահացավ, մնացինք սենց։ Դուք միայնակ եք ապրում։ Տղայս հետ, աղջիկս ամուսնացած է, երկար տարի ապրել ենք Ստեփանավան, եկանք ստեղ ու մնացինք կրակը։ Սարա կոչվում սա, բայց իհարկե ընդամենը երևի մի 12 տուն այն էլ կան, որ աշունը գնում են, գարունը գալիս են, երկու հոգի տենց գնեմ գալիս են։ Այս փոքր գյուղում քանի հատ տղա կա, 32 տարեկան ամուսնացած չեն, 31 տարեկան, 32 տարեկան, իմ տղան էլ ա, 32 տարեկան ա ազապ։ Դե մի, մեկն էլ օրինակ ասենք դուք, այս ձևի տեղ աղջիկ կուղարկեք։ Լքված ու տարեստարի փոքրացած գյուղի բնակիչներին այսօր միայն մի բան է պահում գյուղում՝ սարերից փչող մաքուր օդը, մարդկային պարզ ու մաքուր հարաբերությունները, ու թերևս դա միակ բանն է, որ քաղաքում դժվար կգտնես։ Օդը լավն է, ով էլ ակարը աշխատի, ստեղծին էլ ապրում, ավել չէ, եսի մինչ ասին։ Շատ լավ հայվաններ ունենք, շատ լավ բնություն ունենք, օդը մաքուր է,
մարդկությունը շատ լավն է, մեկը մեկին հարեհաս, իրար բռնած։ Հարևաններությունը շատ լավ, անտիրա, կապված ենք իրար հետ։ Մեկը գնալու սալում, օրինակ ասում այն չափ է իդք, գնում առևտուրներս անում գալիս ենք։ Աշխարից կյանքի բնականոն ռիթմից կտրված գյուղի բնակիչները միևնույն է, չնայած անհաշվելի խնդիրներին, էլի գյուղից հեռանալ չեն ուզում։ Որքան բնությունը կպարգևի կապրեն, ուրիշ ուր գնան, ում թողնեն իրենց տունն ու գերեզմանները։ Ճանապարհ լիներ, գուցե կիսավերտները վաճառվեին ու ամռանը գոնե հովեքներ գային։ Ինչու՞ չէ Գողտրիկ այս գյուղում զբոսաշրջությունն էլ կզարգանար։ Գողտրիկ բնություն, որի համար այստեղ նաև գեղարվեստական ֆիլմեր նկարվեցին։ Այստեղից շատ հեռու չեն լորվա Գողտրիկ ամառային կեցավայրերը, Արխաշանը, Ծենգոն, Գուլուրտն ու մյուս վայրերը, որտեղ հասնելու համար հնարավոր կլինի ձիերով զբոսաշրջիկների երթուղիներ կազմել։ Բայց թե գյուղ բերող ճանապարհներին է լռություն և թե Հովնանաձորում, որ խախտվում է միայն առավոտյան արոտի գնացող և երեկոյան վերադարձող հատուկենտ կովերի բառաչից։ Մնացած ժամերին այստեղ ահեղ լռություն է, որ այս գյուղի համար տագնապ է հուշում։ Հիմա բնակավայրի ամենաճակատագրական պահն է լինել չլինելու, որից այն կողմ անդունդն է, ասում են գյուղի բնակիչները։ Մանան Ավարոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրերան, Գյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Անցյալ տարի Թումանյանի համայնքապետարանի միջոցներով վերանորոգվել է Քարինջի վարչական կենտրոնը և հանդիսությունների սրահը։ Խոստացվել էր Քարինջի բնակիչներին, որ համայնքապետարանը միջոցներ կհատկացնի նաև վերանորոգված տարածքներում նոր գույք տեղադրելու հարցը։ 2024 թվականի ապրիլ ամսին ձեռք է բերվել և ամբողջովին կահավորվել է Քարինջ բնակավայրի հանդիսությունների սրահը։ Գյուղական բնակավայրերում առավել կարևոր է նման սրահների առկայությունն ընտանեկան միջոցառումների կազմակերպման համար, քանի որ քաղաքների ռեստորաններում միջոցառումներ կազմակերպելը չափազանց հեռու է ստացվում։ Երեք ընտանիքի միջազգային օրն էր այդ կապակցությամբ Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արկադի Փելեշյանը համայնքապետարան էր հրավիրել Վանաձոր համայնքի թվով 13 խնամատար ընտանիքների խնամատար ծնողներին ու նրանց հոգեզավակներին։ Համայնքի ղեկավարը շնորհավորելով նրանց նշել է, որ Վանաձորի համայնքապետարանն առաջիններից էր, որ նախաձեռնել է խնամատար ընտանիքի կենսագործումը համայնքում։ Փելեշյանը կարևորել է համայնքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի կատարած մեծ աշխատանքը խնամատարության համակարգը Վանաձորում ներդնելու գործում, որում գնահատելի է հանձնաժողովի քարտուղար Լեռնուհի Գևորքյանի դերը։ Համայնքի ղեկավարի պաշտոնակատարը շնորհակալություն է հայտնել խնամատար ծնողներին, կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաներին, իրենց ընտանիքներում պահել խնամելու և դաստիարակելու համար և շնորհակալագրեր հանձնել նրանց։ Ներկային նաև համայնքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի անդամներ Կայանե Քալանթարյանը և Մարգարիտա Շահվերդյանը, որոնք ևս շնորհավորել են ներկաներին։ Հայաստանում 2024 թվականի հունիսի 11-ից մինչև օգոստոսի 30-ը ներառյալ կանցկացվեն Պահեստազորի առաջին խմբի առաջին և երկրորդ կարգերում հաշվառված շարքային, ենթասպայական և սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքներ։ Որոշումն ընդունվել է Հայաստանի Հանրապետության կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Վարժական հավաքներին կներգրավվեն մինչև 5151 քաղաքացիներ, որոնցից 4647-ը շարքային և կրտսեր ենթասպայական կազմերի, 134-ը ավակ ենթասպայական կազմի, 370-ը սպայական կազմի պահեստազորայիններ, համազորային, մոտոհրաձգային, կապի, հետախուզական, ինժեներական, հրթիռահրետանային համասնագիտություններով։ Որոշումն ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակմանը հաջորդող օրվանից։ Եվս մեկ տեղեկություն Վրաստան այցելող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Վրաստան այցելող զբոսաշրջիկների համար կյանքի և առողջության պարտադիր ապահովագրության օրենքի կիրառման ժամկետների վերաբերյալ առայժմ հստակ ժամանակացույց չկա։ Այս հայտարարությունը տարածել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը։ Ըստ նրա, մամուլում շրջանառվող հունիսի 1-ի ժամկետը հաստատված չէ, դիտարկվում են ավելի ուշ ժամկետներ։ Բադալյանը նշել է, որ այդ ապահովագրության ներդրման հարցը քննարկվել է Վրաստանի իրավասու գերատեսչությունների հետ։ Վրաստանի իշխանությունները գործընթացի և մանրամասների վերաբերյալ նախապես պաշտոնապես կտեղեկացնեն Հայաստանի իրավասու մարմիններին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պատշաճ ժամկետում իրազեկելու նպատակով։ Վերջում տեղեկացնենք եղանակային կանխատեսումների մասին։ Այսօր Հայաստանի շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին շրջաններում ինտենսիվ, հնարավոր է նաև կարկուտ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է կամուրջ գնացում 18-ից 23 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը կնվազի ևս 2-4 աստիճանով։ Լոռու մարզում այս գիշեր կդիտվի 3-ից 6 վաղացերեկը 10-ից 17, Տավուշի մարզում այս գիշեր պետք է սպասել 5-ից 8 վաղացերեկն, այստեղ կդիտվի 15-ից 19 աստիճան տաքություն։ Այսօրվա լրահոսը սպառված է, շարունակեք հետևել լուրերին, շնորհակալություն, ցտեսություն։